հիմնված են բարձր ճշգրտության փաստերեն եւ դրանք արտահայտում են իրականությունը, Պետք է ասեմ, որ զինված հարձակումների սկզբից անմիջապես հետո մենք իրականացրել ենք փաստահավաք աշխատանքներ, դրանից առաջ էլ մանրամասն ուսումնասիրում էինք, ուշադրության ներքո էինք պահում, բայց այդ ժամանակ հատկապես ուժերը մեծացրել ենք, մասնավորապես մեր աշխատանքային խմբերն աշխատում էին Կորնիզորում եւ Գորիսում, դրանից բացի մենք կապը պահպանում էինք մեր հայրենակիցների հետ, մասնագետների հետ, նաեւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի նրա հաստատության հետ եւ ընդհանրապես անընդհատ այս ապացույցները հավաքագրում էինք։ Դրանից բացի պետք է ասեմ, որ մենք զուգահեռ մանրամասն ուսումնասիրում էինք ադրբեջանական իշխանությունների պետական քաղաքականությունը, ինչպես են տեղի ունենում փոփոխությունները եւ իհարկե այս փաստերը նպատակ ունեն ամրագրել նաեւ կապը պետական քաղաքականության եւ տեղի ունեցածի միջեւ։ Պետք է ասեմ, որ փաստերն ակնհայտորեն վկայում են, որ ադրբեջանական իշխանությունները մանրամասն պատրաստվել են այս զինված հարձակումներին, մենք բացահայտել ենք փաստերի միջոցով նաև նրանց ստրատեգիական կամ ռազմավարական նպատակները, ուղղությունները, ինչպես են նրանք հասել իրենց այս նպատակներին կամ ինչպես են նաև նպատակադրել ի սկզբանե։ Հաշվի առնելով, որ թեման շատ կարևոր է եւ այս փաստերն իսկապես բացառիկ մեր իրազեկության տիրույթում են, որ հիմա ներկայացնում ենք հանրությանը, այս ասուլիսի ընթացքում նաեւ նախապես ենք տեղեկացրել աշխարհաքաղաքական կամ քաղաքական հարցեր քննարկելու նպատակ չունի ասուլիսը, այլ մենք կներկայացնենք այս փաստերը եւ իհարկե կբացահայտենք նաեւ ադրբեջանական քաղաքականությունը։ Նախ ուզում եմ ասել, որ ադրբեջանական զինված ծառայողների, իհարկե նաև իշխանությունների կողմից կազմակերպած նպատակներից էր կտրել քաղաքացիական բնակավայրերի իրարից։ Մենք Արցախում ունեինք այդ ժամանակ 4 քաղաքացիական բնակավայր կամ շրջան՝ Մարտակերտ, Ասկերան, Մարտունի և Ստեփանակերտը։ Քարտեզների վրա ես կցուցադրեմ, որ նրանք զինված հարձակումների անմիջապես սկզբում հենց ուղղությունները հատուկ այնպես են արել, որպեսզի մեկուսացնեն մարդկանց, քաղաքացիական խաղաղ բնակիչներին, եւ դրանով հանդերձ խաղաղ բնակիչներին շարունակելով նաեւ հրետակոծել ստիպել, որ մարդիկ, մենք ունենք անգամ օրինակ, կտեսնեք դուք Մարտակերտում տպավորություն է ստեղծում, թե ինչպես օրինակ մի մեծ սենյակում մարդկանց բերես լցնես, դուռը միայն ելքը լինի մեկ դուռ եւ անընդհատ մարդկանց զինված հարձակումներով ստիպես, որ գնան այս անկյունը, այս անկյունը, այս անկյունը, եւ դուռն էլ միանգամից եկել փակել էին, այսինքն իրենց դիրքերը դնելով։ Դրանից բացի նաեւ ադրբեջանական զինված ծառայողները անմիջապես կտրել են մեր զինվորականների և քաղաքացիական բնակավայրերի միջև կապը։ Սա էլ է նրանց համար եղել ըստ էության ռազմավարական այդ նշանակության քայլերից մեկը, ինչու, որովհետև նախ 44-օրյա պատերազմից հետո մենք մեր զինվորականները նաև գյուղերի ընտանիքի անդամներն էին, բնակիչներ էին, և բնականաբար օպերատիվ կապը նաև պահվում էր խաղաղ բնակավայրերի հետ, և մարդիկ կարողանում էին հասկանալ, օրինակ, ադրբեջանական զինված ուժերի առաջխաղացումներ կան թե չէ, կամ ինչ այս կամ այն ուղղությամբ իրենք կարողանան օրինակ իրենց արոտավայրերը օգտագործել, թե չէ։ Ադրբեջանական զինված ծառայողները միանգամից այս հարցերը նաև այդ ուղղությամբ են կարողացել լուծել, դրա համար մարդիկ նաև շատ տեղերում, օրինակ դուք կտեսնեք Մարտակերտի հատվածում, Ասկերանի եւ այլն, շատ տեղերում անակնկալի են եղել եւ եկել, եւ նաեւ մենք արձանագրել ենք փաստեր, որ մարդիկ ընդամենը, դուք եք տեսել, ասենք Մարտակերտի հատկապես Արսանգի ջրամբարի հարևանությամբ գտնվող գյուղերի հատվածում մարդիկ առանց շոր ու կոշիկ են ունի ստիպած եղել դուրս եկել, որտեղ ժամանակ էլ չեն ունեցել առհասարակ պատրաստվելու կամ որևէ բանի։ Դրանից բացի ադրբեջանական զինված հարձակումները, եթե հիշում եք, սկսվել են 12:00-ից սահմաններում ցերեկը։ Սա այն ժամանակահատվածն էր, երբ օրինակ դպրոցներում եղել են երեխաները դասերի, երբ համալսարանում, օրինակ Արցախի պետական համալսարանը, ուսանողները դասերի են եղել։ Եվ մենք նաև հավաքագրել ենք փաստեր, երբ ծնողները, եթե հիշում եք, Արցախը նաև, այսինքն հիշում ենք բոլորս, Արցախը 9 ամսից ավել գտնվում է շրջափակման մեջ, եւ ծնողները հաճախ երեխաներին թողնելով դպրոցում, իրենք օրինակ կարող էին գնալ սնունդ հայթայթելու հետևից, ասենք քաղաքի, օրինակ գնային Ստեփանակերտ կամ որևէ այլ բնակավայր, եւ
ակնհայտ է, որ այս գործողությունների արդյունքում էր, որ նաև շատ տեղերում ընտանիքները պարզապես կտրվել էին իրարից, մարդիկ չէին իմանում, մայրերը չէին իմանում իրենց երեխաները որտեղ են, կամ հայրերը, երեխաները չէին իմանում ծնողները որտեղ են, քույրերը, եղբայրները եւ այլն. Սա էլ նույնպես ադրբեջանական այս մտադրված քաղաքականություն է, ոչ թե պատահականություն, որտեղ նրանք նաև սրանով պատճառել են մարդկանց, բնականաբար ստեղծել են խուճապ եւ դրանով էլ ավելի են առաջացրել խնդիր ոչ միայն մարդկանց հետ կապված, այլ նաեւ որ առհասարակ կառավարվի իրավիճակը եւ այս քաոսային վիճակը բնականաբար նրանց համար ընդունելի էր եղել եւ այդ նպատակդրումներ ունեցել են։ Ես հիմա ես կներկայացնեմ քարտեզի վրա մի քանի եւ ինքս կցուցադրեմ այդ ուղղությունները եւ մեր փաստերը։ Նախ, ինչպես արդեն ասացի, մենք ունեցել ենք 4 ուղղություն. Մարտակերտ, Հյուսիսում, հետո ունեցել ենք Ասկերանը, Մարտունին եւ Ստեփանակերտը։ Այս 4 ուղությունները ադրբեջանական զինվաճառայինները մի անգամից իրարից մեկուսացրել են։ Տեսեք, սա ընդհանուր քարտեզն է Արցախի։ Հիմա որպեսզի ես ցուցադրեմ, տեսնում եք, այս ուղությունը սա Սարսանգի ջրամբարն է, մի փոքր ներքև մենք ունենք Խաչելի ջրամբարը եւ այս ուղություններով է եղել Մարտակերտի հարձակումը։ Այս ուղություններով է եղել արդեն դեպի ունենք ներքև Ասկերանի նկատմամբ հարձակումը եւ մեկուսացումը, Ստեփանակերտը եւ իհարկե Մարտունին։ Եվ պետք է ասեմ, որ նրանք աշխատել են, ուժերը կենտրոնացրել են ամեն բնակավայրի վրա, հատուկ այնպես, որպեսզի այն առանձին մեկուսացնեն յուրաքանչյուրը, որ ընդհանրապես կապը կորի։ Հիմա տեսեք, սա Մարտակերտի ուղությունն է, որը ես ցույց տվեցի։ Այս Մարտակերտի ուղությունը ինքը Մարտակերտի վրա հարձակվել են 4 միաժամանակ ուղությամբ։ Առաջինը, տեսեք, այս վերևից գալիս են, այստեղ Դադիվանքի ուղությունն է, Չարեկտար գյուղը, գալիս են դեպի Գետավան եւ այս սա ունեցել է ռազմավարական նշանակություն, որտեղ մարդիկ ճանապարհները փակել են, հետո հաջորդ մի քանի էջով ցուցադրեմ, ինչպես են մարդկանց այնպես արել, որ ստիպված դեքեն այդ բնակավայրերը հեռացնեն մարդկանց։ Գետավան, հետագայում նաեւ մինչեւ Դրմբոն։ Հաջորդ ուղությունը, որը նաև փակել է Մարտակերտ քաղաքը, սա է։ Հաջորդ ուղությունը, որը փակել են միանգամից, արդեն այս աջ ուղությունից դեպի Վարդազոր գնացող ուղությունն է, սա Կաշենի հանքի հատվածն է։ Եվ մի ենթաճյուղավորում եղել է Մարտակերտ քաղաքի ուղությամբ։ Ներքևում սա երկրորդ ուղությունն է։ Երրորդը, այս ներքևում նույնպես միանգամից հստակ ունեցել է նպատակդրում, այս նպատակդրում սա Նարեշտար բնակավայրն է եւ այստեղից իրենք սկսել են առաջխաղացումը նպատակ ունենալով հասնել դեպի Խաչենի կամուր։ Սա Վանք գյուղն է, Գանձասարի հարավանությամբ գտնվող հայտնի Վանք գյուղը եւ այստեղ արդեն ունենք առաջաձորը եւ ունենք այստեղ արդեն դեպի Խաչենի կամուր։ Հետագայում այս հատվածից, աջ հատվածից նույնպես սկսել են միանգամից առաջխաղացումը, իրենց դիրքերը այստեղ շատ մոտիկ էին գտնվում Խաչենի կամուրջին, միանգամից առաջացել են եւ փակել են։ Տեսեք, այստեղ երկու ռազմավարական նպատակ են իրենք հետապնդել։ Հիմա ես ցույց կտամ, սա ավելի մանրամասն Չարեկտարի ուղությունը, քանի որ երկու յենթա ուղություն է եղել։ Այստեղ տեսեք, վերևից սա Բաղրլի գործող, այսպես Բաղրլի անունով հայտնի մի Սարատեղի բնակավայր է, մենք Հայաստանում էլ նույնպես ունենք այս բնակավայրերից նման բնակավայրեր Սյունիքում, Գեղարքունիքում, սա այնպիսի բնակավայր է, որտեղ մարդիկ մեծ հաշվով մշտական չեն ապրում, այլ իրենց կենդանիներին տանում են արածեցնելու, օրինակ Գեղարքունիքում են այդպես, ասենք ամառվա գարնան, մեկել աշնան, ամենասկզբի ամիսներին օրերին եւ հետո իջեցնում են արդեն ներքև, որտեղ այնտեղ հարմար է, արոտավայրեր կան եւ այլն։ Այդ ժամանակ այստեղ եղել է մեր հաշվարկով 10-ից 15 տուն, այսպես ասած, կամ ընտանի, որ այս հատվածում եւ այս ծիրանագույն կամ գազարագույն ուղությունը մարդկանց փախուստի կամ մարդկանց դուրս գալու ուղություններն են։ Կապույտով նշված են ադրբեջանական զինված հարձակումների ուղությունները։ Հիմա տեսեք, սա Դադիվանքն է, այստեղից էլ գալիս է դեպի Չարեկտար, իջնում է դեպի Գետավան։ Եվ արդեն այնտեղ մենք ունենք հատելքը։ Հիմա սրանից հետո տեսեք, այս էջը շատ կարևոր նշանակություն ունի։ Հիմա այստեղ մենք ունենք էլի նորից 4 ուղությունները, եթե գալիս ենք դարձյալ այս հատվածից,
որը չարեկտար գետավան ուղղությունն է, մարդիկ սկսում ստիպվացան եղել գալ գետավան։ Հետո գետավանից մի մասը իջել է դեպի ուղևորվել է դեպի Վահուհաս, որպեսզի այնտեղից կարողանա դուրս գալ։ Բայց ադրբեջանական զինված ուժերը, երբ Նարեշտարից դուրս են եկել, մինչև Նարեշտարից Վահուհաս մեր հաշվարկով 3-4 կիլոմետր է մոտավորապես, ադրբեջանական զինված ուժերը արդեն այստեղից հարձակումը գործել։ Հետևաբար մարդիկ Վահուհասից ստիպված գնացել են նորից ուղի դեպի գետավան։ Գետավանից հետո մի մասը գնացել է դեպի Հաթերք, մի մասը մնացել է գետավանում։ Ընդ որում մենք գետավանում ունենք, օրինակ եթե հիշում եք, այս վերջում ադրբեջանական կողմը հայտարարեց 71-ամյա մեր հայրենակցի գերության մասին, չէ՞, որ գերեվարվել էր, որ ընտանիքն է կապը չուներ։ Դա օրինակ եղել է գետավանում, եւ առհասարակ ադրբեջանական կողմը ինչ է ասում, ասում է էթնիկ զտումներ տեղի չեն ունեցել, չէ՞, եւ այսպես չգիտես ինչ բառով բնութագրես, սանձարցակ, ցինիկ ձևով հայտարարում են, որ մարդիկ իրենց կամքով են դուրս եկել։ Այ մարդիկ ո՞նց են իրենց կամքով դուրս եկել, երբ մենք բնակավայրերում հավաքագրել ենք ապացույցներ, որ եթե մարդիկ փոքր ուշացել է դուրս գալը, նրան օրինակ գերեվարել է, նրան սպանել է, վիրավորվել է, սա կոչվում է մարդը կամովին դուրս գալ, եւ նրան կարել են նպատակադրված, օրինակ գետավանում մենք ունենք գերեվարման դեպք, գետավանում մենք ունենք քաղաքացիական անձի սպանության, վիրավորների դեպքեր, եւ դրանք մենք նաեւ հաստատված ունենք։ Հիմա տեսեք, գետավանից մի մասը, ինչպես ասացի, գնացել է դեպի Հաթերք, մի մասը մնացել է գետավանում։ Այն մասը, որը մնացել է գետավանում, հետո շարժվել է դեպի Վերին Հորաթավ եւ շարժվել է դեպի Դրմբոլ։ Հաթերքում մի մասը գյուղացների, որոնք կամ մարդկանց, որ գնացել են դեպի Հաթերք, ես կարմիրով եմ նայել իմիջիայլոց նշված են ճանապարհները, որոնք արդեն փակել էին ադրբեջանական զինված ծառայողները, եւ ծիրանագույնը արդեն այն ճանապարհներն են, որով եկել են։ Հիմա տեսեք, եկել են Դրմբոլ։ Դրմբոնը այստեղ նույնպես որպես խաչմերուկ մարդիկ ստիպած եղել են գալ այդ հատվածը։ Հաթերքից հետագայում ակնաբերդով եկել են Սարսանգի ջնապարհի ուղությամբ, իջել են դեպի ներքև, դեպի էլի Դրմբոն, որովհետև ադրբեջանցները այստեղ են արդեն, ադրբեջանական զինված ծառայողները հարձակվել են այս բնակավայրերի վրա։ Հիմա տեսեք, այստեղ երկու ռազմավարական նշանակության հատված կար, որ Ադրբեջանը պետք է պարտադիր փակեր, որ թույլ չտար մարդիկ դուրս գային իմիջիայլոց, մինչև մարդկանց այս բնավայրեր հասնելն է, որ արդեն փակել էին։ Մեկը Չնդրանն է։ Տեսեք, այս բոլոր տեղերից, այդ թվում Մարտակերտ քաղաքից, մարդիկ պետք է գային դեպի Չնդրանով ներքև ու դեպի Խաչենի կամուրջը, սա արդեն Խաչենի կամուրջն է։ Իսկ Վանք գյուղից եւ Արաչաձոր գյուղից ու Նոր Ղազանչի եւ այստեղից մարդիկ գալու էին միայն Խաչենով գնային, իսկ մյուսները Չնդրանով էին գալու, նոր գալու էին հասնելին Խաչեն։ Հիմա պատկերացեք Խաչենը, այսինքն Չնդրանում փակել են այս ամբողջի միանգամից դրել են անցակետերը եւ Խաչենի կամուրջի հատվածը։ Հիմա պատկերացեք այս Խաչենի կամուրջը ոնց որ Հակարի կամուրջի էֆեկտը կամ նշանակություն ունի, այսինքն փակել ամբողջությամբ, նայեք, մարդիկ ոչ միտեղ չունեն գնալու, փակել են, տպավորությունը որ սենյակի մեջ մտցնես մարդուն, դուռը ընդամենը մի ելք ունենա, դուռն է, եւ այս անկյունից այս անկյունը գնում, այս անկյունից այս անկյունը կարողանաս, եւ դրա մարդիկ էլ պատկերացեք Մարտակերտը հատկապես է իր վրա անմիջականորեն կրել զինված հարձակումների հետևանքները, դրա համար է այստեղ շատ են մարդիկ, որոնք ընդամենը կես ժամ, մեկ ժամ ժամանակ են ունեցել, եւ մատիկ ոտաբոբիկ նույնիսկ չհասցնելով կոշիկուշոր նորմալ վերցնել, ստիպված են եղել գրկել այս բնակավայրերը։ Եվ այստեղից էլ ունենք զինված հարձակում դեպի Վարդաձոր, որը, ինչպես ասացի,